կանոնները կնացնում Ամերիկայի դեսպանատունը crowdfunding ծրագրերը Հայաստանում ներդնելու եւ տարածելու ուղղությամբ. What policies does the U.S. Embassy have for promotion for the promotion of the crowdfunding ideas in Armenia, promotion and implementation of crowdfunding in Armenia? Well, Miriam, thank you for your interest in this. We are very interested in promoting crowdfunding in Armenia, absolutely. Շնորհակալություն Մարիամ ձեր հետաքրքրության համար crowdfunding-ի վերաբերյալ մենք իրոք շատ հետաքրքրված ենք crowdfunding-ով եւ դրա ներդրումով Հայաստանում. We think it's a great way. We think it's a great way for individual organizations or farmers or communities, a very creative way for them to attract funds from donors, perhaps all over the world. It's very exciting, people-to-people donations. Մենք կարծում ենք, որ սա շատ լավ գաղափար է անհատ ձեռներեցների, համայնքների, նույնիսկ ֆերմերների համար, որպեսզի նրանք կարողանան դոնորներ գտնել իրենց ծրագրերի համար, սա շատ լավ պլատֆորմա է մարդկանց մարդը մարդու հետ համագործակցելու համար. The funds are normally modest. It's not for big projects normally, at least as we see it for Armenia. It's not for big projects, and it's hard work. It's very hard work. Գումարը սովորաբար շատ համեստ գումարներ են լինում, մեծ գումարներ չեն հավաքվում, հետևաբար դրանք փոքր ծրագրերի համար են, մեծ ծրագրեր դրանցով չեն կարող իրականացնել, այսքան ժամանակ Հայաստանի համար փոքր գումարներ են. So I don't think it's going to transform the country in any major way. Այնպես որ չեմ կարծում, որ սա երկիրը փոխելու է ինչ-որ շատ մեծ ձևով. But what we're trying to do is we're trying to help individual organizations and communities take advantage of this really creative funding mechanism. Մենք ուղղակի փորձում ենք օգնել անհատերներեցների եւ համայնքների, որպեսզի նրանք կարողանան օգտվել այս շատ ստեղծարար ֆինանսավորման միջոցից. And one specific thing that we're doing is we're trying to develop a cadre of Armenians who work in organizations around the country. Եվ մի բան էլ որ մենք փորձում ենք անել, մենք փորձում ենք ցանց ստեղծել բոլոր այն հայերի մեջ, որոնք աշխատում են տարբեր կազմակերպություններում. And these consultants would be very knowledgeable about all the aspects of crowdfunding. Եվ այս խորհրդատուները շատ իրենք մեծ գաղափար գիտելիք ունեն crowdfunding-ի վերաբերյալ. And they could help people in Armenia, organizations and communities take advantage of and benefit from successfully these various crowdfunding platforms. So that's what we're trying to do, is to make Armenian organizations and groups here more aware of and more capable of using existing crowdfunding platforms. Եվ այս խորհրդատուները նրանք կարող են օգնել այն մարդկանց, ովքեր ցանկանում են օգտագործել crowdfunding-ը Հայաստանում, ավելի լավ ձևով օգտագործել այս պլատֆորմը եւ ավելի մեծ հաջողությունների հասնել. Դրանում է կայանում մեր գործունեությունը. Մենք փորձում ենք կապել այդ մարդկանց, նրանց հետ ովքեր ուզում են crowdfunding-ը օգտագործել Հայաստանում, որպեսզի ավելի լավ կարողանան օգտագործել հենց այդ պլատֆորմները Հայաստանում. Ինչքանով է նախաձեռագիրը գաղափարը հաջողված Ամերիկայում եւ ինչ ակնկալիքներ ունեն դրանց Հայաստանում ներդրումից? How successful is the project in the United States, crowdfunding, and what are the prospects for it here in Armenia? In the United States, it is a massive effort. There are probably 650 or so crowdfunding platforms that work in the United States. Երևի ավելի քան 650 պլատֆորմներ կան Միացյալ Նահանգներում crowdfunding-ի խմբակային ֆինանսավորման, որոնք գործում են. And some have been very large amounts, some in the millions of dollars. Եվ դրանցից շատերը եղել են շատ մեծ գումարների սահմաններում, նույնիսկ միլիոնավոր դոլարների սահմաններում. But I think in Armenia, it's still relatively new. Some platforms have been working here for a while, but it's still relatively new. Բայց կարծում եմ, որ Հայաստանում սա համեմատաբար ավելի նոր գաղափար է, ճիշտ է, որոշ պլատֆորմներ Հայաստանում արդեն մի քանի տարի է գործունեություն ծավալում են, բայց համեմատաբար նոր գաղափար է. Indiegogo is one of the international platforms, one of the biggest in the world. Indiegogo-ն միջազգային պլատֆորմաներից մեկն է, աշխարհում ամենամեծերից մեկը. And they work in Armenia. They've done a number of, for example, women's center projects. Նրանք մի շարք ծրագրեր արդեն իսկ իրականացրել են Հայաստանում, օրինակ կանանց ռեսուրսների կենտրոնի հետ. And they've helped women in, I believe, Talis and Baird and Goris
work on projects where they do handicrafts, where they develop bears and other kinds of products that they can then sell for their communities. Եվ նրանք ինչքան գիտեմ օգնել են կանանց Բերդում, Թալինում, Գորիսում, որպեսզի իրենց ձեռքի աշխատանքները նրանք կարողանան օգտագործել եւ այսպեսով զարգացնել փոքր իրենց բիզնեսը։ But what's exciting is there are now several platforms that are Armenia specific, that are focused on Armenia projects specifically. Բայց ինչն է ավելի հետաքրքիր, որ գոյություն ունեն արդեն մի քանի պլատֆորմներ, որոնք հենց Հայաստանի համար են, սրանք հայկական պլատֆորմներ են, հենց Հայաստանում ծրագրեր իրականացնելու համար։ Եթե տեղյակ եք խորհրդացնում, խնդրում եմ մանրամասնեք ծրագրերի գործունեության ուղղվածությունները ավելի շատ կան նեոուղղվածության ծրագրեր, թե բոլոր ծրագրերը գործում են նույն սկզբունքով։ If you are aware, please talk about the projects. Do they focus on narrow activities, or all of the projects have a broader scope? The Indiegogo has a very broad scope. They'll do any kind of activity. Indiegogo-ն շատ լայն շրջանակ ունի, նրանք ցանկացած գործունեություն կարող են ծավալել։ Another group, international group that's worked here is called Catapult, We Catapult. Մեկ այլ միջազգային պլատֆորմ, որ այստեղ գործունեություն է ծավալել, դա կատապուլտն է։ And they focus very much on women's projects, not every kind of project, but women's projects. So some, as you said, do have a focus. Եվ նրանց ուղղվածությունը հիմնականում կանանց հետ ծրագրեր իրականացնելն է, այնպես որ կան ոմանք, որոնք ունեն ուղղվածություն եւ կան, որոնք ընդհանուր լայն գործունեություն են ծավալում։ The three Armenia platforms or organizations that work in Armenia are pretty broad, have a pretty broad focus. Եվ այն երեք պլատֆորմները, որոնք հենց Հայաստանում են գործունեություն ծավալում, էլի ունեն գործունեության լայն շրջանակ։ They've done a water project. They've done a elevator for a disabled a center for disabled children. Նրանք ջրային ծրագիր են իրականացրել, նրանք իրականացրել են ծրագիր վերելակ են տեղադրել հաշմանդամություն ունեցող երեխաների կենտրոնում։ They've done instruments, musical instruments for a children's classical orchestra group called Sistema. Գնել են երաժշտական գործիքներ երեխաների կլասիկ նվագախմբի համար։ And they've done, for example, a braille reader, a braille printer for blind people to be able to have access to braille reading material. Եվ նրանք նաև օգնել են գնել Braille-ի տպագրիչ, որը օգնում է կույր մարդկանց կարդալ, որպեսզի նրանք ունենան նաև այդ մատերիալները։ I've heard they're going to do a documentary. They're going to fund a documentary for archaeological projects. So there's a lot of plans for additional projects as well. Եվ լսել եմ, որ նաև ծրագրում են փաստագրական ֆիլմ նկարագրել, վավերագրական ֆիլմ, այնպես որ ծրագրերի շրջանակը լայն է, բազմաթիվ ծրագրեր կան։ So my suggestion to your viewers would be, if they've got a specific project for a specific purpose, and they're willing to work hard to promote that project, to look up these three organizations to see if they can fund them through a crowdfunding platform here in Armenia. Այնպես որ իմ առաջարկը ձեր դիտորդներին կլինի, եթե նրանք ունեն ինչ-որ կոնկրետ գաղափար եւ ուզում են դա իրականացնել, թող նախ եւ առաջ դիմեն այս երեք պլատֆորմերին, նայեն, տեսնեն արդյոք իրենց գաղափարը համապատասխանում է նրանց գործունեության շրջանակներին։ We're not part of this process. We're not endorsing any particular platform, but the platforms that we know of now that work in Armenia are called One Armenia, IO, and Boost Bloom. I think you have the contact information for them. Մենք այս process-ի մասնակիցը չենք, մենք մաս չենք կազմում այս պլատֆորմներից եւ որևէ մեկին, բայց այն երեք պլատֆորմները, որ գործունեություն են ծավալում Հայաստանում, դրանք One Armenian են, դա IO-ն է եւ Boost Bloom-ն է, որոնց կոնտակտային ինֆորմացիան կարծում եմ դուք ունեք։ So thank you for your interest in this topic. I think it's really exciting one. Thank you very much. Շնորհակալություն ձեր հետաքրքրության համար, ինձ թվում է սա շատ հետաքրքիր գաղափար է։ Եվ վերջին հարցս, ինչպես է Ամերիկայի դեսպանատունը աջակցում ծրագրին, ինչ-որ հայկական արշավներ, լիազեկման գործընթացներ կազմակերպում են այստեղից։ And my last question, how is the U.S. Embassy supporting this activity? Are you doing any campaigns, any spread of information? What is the U.S. Embassy doing specifically? Well, we talk about it a lot. Մենք դրա մասին շատ խոսում ենք։ But we're trying to do more than just talk.
Բայց փորձում ենք անել նաև ավելին քան խոսել։ We have a little team at the embassy that's done a lot of research on it. Մենք փոքրիկ խումբ ունենք դեսպանատանը, որը շատ ինֆորմացիա է հավաքել այս գաղափարի We're շուրջ։ working with a local IT company on perhaps a conference, maybe in the fall sometime, to promote the use and to teach people how to do the video part of the crowdfunding campaign. Մենք աշխատում ենք հայաստանյան տեղեկատվական կազմակերպություններից մեկի հետ եւ փորձում ենք կոնֆերանս կազմակերպել իրենց հետ, միգուցե աշնանը, որպեսզի նրանք կարողանան սովորեցնել բոլոր հետաքրքրված անձանց, թե ինչպես նրանք կարող են իրականացնել վիդեո մասը իրենց ծրագրի։ And like I said, we're trying to develop this cadre, this core of consultants who would be able to assist organizations and groups all over the country. We're trying to help them get the expertise necessary to be consultants like that. Եվ մենք նաև փորձում ենք զարգացնել այս խորհրդատուների ցանցը, որպեսզի նրանք կարողանան ել ավելի օգտակար լինել մարդկանց Հայաստանում։ Մենք փորձում ենք այդպիսի խորհրդատուների շրջանակը լայնացնել, ավելի շատ խորհրդատուներ։ Plus, if you follow me on Twitter, I tweet these all the time. Any Armenia project, I tweet all the time. So if you want to know what's happening in Armenia, follow me on Twitter and you can see all the crowdfunding platforms and campaigns in Armenia. Եվ նաև եթե դուք հետևեք ինձ Twitter-ում, ես հայաստանյան այս ծրագրերի մասին անընդհատ Twitter եմ գրում, այնպես որ եթե ցանկանում եք նորությունները իմանալ հայկական պլատֆորմերի եւ ծրագրերի համար, հետևեք ինձ Twitter-ում։ Okay. Կա ինչ-որ կոչ, որ կարող ուղղել մարդկանց, ովքեր ստեղծարար են, ինչ-որ ստեղծում են իրենց գաղափարները, գրեվ մարդկանց, ովքեր ունեն միջոցներ, որոնք կարող են ֆինանսավորել։ Do you have a message that you would like to send to those creative people who have ideas and they want to do something, and also to those people who have the financial ability to help these people? Well, perfect. Thank you very much, because it is a two-way market. Շնորհակալություն, գերազանց միտքեր, որովհետև իրականում սա երկկողմանի շուկա է։ And creative people who've got ideas in the areas of culture or social work, community development, agriculture, all different sectors, education, all different sectors. If you've got an idea, a really specific, concrete idea, you should think about crowdfunding. Եվ այն բոլոր ստեղծարար մարդիկ, որոնք ունեն գաղափարներ տարբեր ոլորտներում, լինի դա գյուղատնտեսական ոլորտը, հասարակական ոլորտը, կրթական ոլորտը, եթե նրանք ունեն ինչ-որ կոնկրետ գաղափար, նրանք պետք է մտածեն արդեն խմբակային ֆինանսավորման crowdfunding-ի մասին։ The beauty of it is nobody will get in your way. You will work directly with the donors on the project. You don't have to worry about anybody's regulations or any bosses. You'll be able to do it directly. It's people-to-people exchange. Սրա գեղեցկությունը կայանում է նրանում, որ դու ինքդ կարողանում ես ամբողջ process-ը ղեկավարել։ Այստեղ դու ղեկավար չունես, այստեղ ոչ մի օրենքներ չկան, որոնք դու կարող ես խախտել, ոչ ոք քեզ չի խանգարելու։ Սա մարդը մարդու հետ շփում է եւ դու կառավարում ես ամբողջ process-ը։ But it's not free money. It is hard work. It's not free money. It's hard work. Բայց սա անվճար գումար չէ, սա շատ մեծ աշխատանք է, շատ դժվար աշխատանք է։ And for the donors out there, I would just recommend on all the sites you can search by country. Եվ այն բոլոր դոնորներին ես ուղղակի խորհուրդ կտամ, որ նայեն այս սայթերը, որովհետև բոլոր սայթերում դու կարող ես փնտրել ըստ երկրի։ And whether they're diasporans or not, I would recommend that they search the projects, the different campaigns in Armenia. Եվ անկախ նրանց արդյոք նրանք սփյուռքահայեր են թե ոչ, ես խորհուրդ կտայի, որպեսզի նրանք փնտրեին այս կայքերում Հայաստանում տեղի ունենալիք ծրագրերի մասին։ Because I can assure them that the organizations that we work with all over the country, and I've been all over the country, and I've seen many of these with my own eyes, the organizations and the people that we work with here are really trying to do good things for the Armenian people, and I think that you'll see more and more good campaigns for Armenian organizations on these various crowdfunding platforms. Եվ կարող եմ նրանց հավատացնել, որ բոլոր այն մարդիկ, բոլոր այն կազմակերպությունները, որ իրականացնում են այս ծրագրերը Հայաստանում, նրանք իրոք ուզում են օգնել այստեղի բնակչությանը, իրոք ուզում են օգնել Հայաստանին։ Ես ինքս բազմիցս եղել եմ Հայաստանի տարբեր շրջաններում, ինքս իմ աչքերով տեսել եմ, թե ինչ են անում այս մարդիկ եւ կազմակերպությունները, եւ կարող եմ ասել, որ շատ շուտով մենք կտեսնենք ել ավելի շատ կազմակերպություններ, որոնք կօգտագործեն այս պլատֆորմները լավ ծրագրեր իրականացնելու համար։ Thank you. No, Miriam, very good. Thank you.